Բայց արի սրա ձենը ինչ ասրա էլի։ Կամ էլ մի հատ նորմալ բան լսենք։ Ինչի լավ բան չի ասում։ Միշտ էլ չեմ սիրել եղբերս ընտրությունները։ Հələ այն ժամանակներից այն որ սև շորերով հագած գալիս էին ընտրատեղամասերի դեմ ու արդեն գիտեին ով ում ընտրելու։ Սախսութ ա եղբեր։ Ձենը տաս չտաս, մեկը իրանք իրանց անեն։ Այ դրա համար ա պետք գնալ ընտրությունների, որ այդ սև հագածները մեր փոխարեն իրենց սև գործը չանեն։ Ես քեզ ասում չեմ ուզում ես ամեն չտնամ, դու ինձ ասում ես գնա ընտրությունների։ Այս ինչ է, Էս ինչ ավտո է, ախպեր, էս ինչ համարներ են։ Լավ, այ ախպեր, թող թո եթա գիշնի գլխներից փորձանք կդառնա։ Մի բան արա, սիգնալ մի տու ախպեր, ձեն մի հան, մենք էլ մեր համար խախանդ եթանք։ Տեսար ընտրությունը որն էր։ Որը։ Սիգնալ տալը։ Հալա ո դու չասիր այ ախպեր։ Հիմա որ սուս մնայի տեղը զիջեի, կնշանակեր ընդունում եմ, որ ինքը ինձանից ուժեղ է, իսկ ես ոչ։ Բայց ես ընտրեցի սիգնալ տալը, որովհետև ես ճիշտ եմ ու ճանապարհն էլ իմն է։ Լավա չասիր այ ախպեր, սիգնալ տալն էլ են ընտրություններին որպես ձեն հաշվելու։ Բա հաշվելու են։ Ինչքան վստահ սիգնալ տաս, դիմացինդ կհասկանա, որ չի կարելի դիմացդ կտրելը։ Այ դրա համար է պետք գնալ ընտրության։ Որ ինչ, որ սև ավտոները մեզանից վախենա։ Հիմա կարևորը ճիշտ լինելն է։ Ոչ մեկ ոչ մեկից չպիտի վախենա։ Այդ ժամանակները վաղուց անցել են ու մեզանից է կախված կվերադառնան թե ոչ։ Փաստորեն ճշտի ասպետ ես էլի։ Հա, սև ձիով։